Սեպտեմբերի 13-ը 2022 թվականին ադրբեջանական զորքերի կողմից ագրեսիան էր Հայաստանի Հանրապետության նկատմամբ, այսինքն նրանց այդքան սիրած, փայփայած ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության կոպիտ խախտման դրսեւորում էր, որի հետևանքով 225 մարդ է զոհվել, կանայք են խոշտանգվել, մեծ թվով մարդիկ են վիրավորվել, 5 կին, այդ թվում 5 կին է զոհվել մարտական գործողությունների ժամանակ, որոնց մարմինները, որոնց մի քանիսի մարմինները նաև խոշտանգվել են եւ այլն, եւ սա տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության հետ։ Նույնիսկ այն մարդիկ, ովքեր լեզուները ֆռում է Արցախը ադրբեջանական հռչակելու, նրանցից շատերը նույնիսկ առաջ են գնացել, դա նույնիսկ պատմություն են փորձում սրբագրել իրենց կատարած հանցագործությունները որևէ ձևով խմբագրելու համար, նրանք նույնիսկ չեն հիշատակում այն զինծառայողների նահատակությունները, որոնք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության համար են զոհվել։